Բարև հարգելի հեռուստադիտող, առողջություն և գեղեցկություն ծրագրի շրջանակներում այսօր զրուցելու ենք մի թեմայի մասին, որը և առնչվում է առողջության հետ և գեղեցկության։ Դրանք կոնտակտային լինզաներն են, որոնք լինում են և օպտիկական, և իհարկե գեղեցկության համար գունային երանգ փոխող, ապահովող տիպի։ Շատ տարբեր տեսակներ կան, սակայն դրանց մասին մենք քիչ ինֆորմացիա ունենք, ինչպես դրանք կիրառել, որ դեպքերում են դրանք հակացուցված, և ահա բոլոր այս հարցերի պատասխանները մեզ այսօր կտա մանկական ակնաբույժ Նարինե Մակյանը։ Բարև ձեզ, Նարինե։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Կոնտակտային լինզաներ իհարկե թվում է բոլորովին վերջերս են առաջացել, քանի որ մի քանի տարի այո, մենք բոլորս դրա մասին պարբերաբար լսում ենք, կիրառում ենք, բայց իրականում դրանք ունեն բավականին երկար տարիների պատմություն և պատահական սկզբունքով են հայտնաբերվել։ Հետաքրքիր է, որ Լեոնարդո դա Վինչի դեռևս 1500-ականների կտավում տեսնում ենք այսպես ապակիով լի պարկ, որը հենց ասում են համարվել է այո, կոնտակտային լինզաների նախատիպը։ Արդյոք դրանք իսկապես ապահով են աչքի համար, եթե պահպանում են ճիշտ կանոնները, թե այնուամենայնիվ եղջերաթաղանթը կամ տարբեր ակնային հիվանդությունների պատճառ կարող են դառնալ և վնասումների։ Կոնտակտային ոսմիակների նյութը, որից որ հիմա պատրաստվում են կոնտակտային ոսմիակները, բավական անվնաս են, ալերգիաներ գրեթե չեն առաջացնում, առաջացնում է ալերգիա միայն այդ սպիտակուցային կուտակումները սխալ խնամքի հետևանքով, եւ կոնտակտային ոսմիակների կրման բոլոր դեպքերի միայն 5% դեպքերում է, որ առաջանում է բարդություն, բորբոքային պրոցեսներ, եւ դրա գերակշիռ մասը հենց սխալ խնամքն է, սխալ կրելն է լինզաների, որպես այդպիսին հենց կոնտակտային ոսմիակը չի կարող առաջացնել աչքին։ Այն նշվում է, որ թափթփված փնթի մարդիկ չպետք է այն կիրառեն, քանի որ այն պահանջում է շատ հստակ կանոններ, այսինչ ջրում պահել, այնինչ տարայում ձեռքերը լվանալ և առաջ և հետո, արդյոք այս պայմանները իսկապես պահպանելը շատ անհրաժեշտ է, եթե ոչինչ է տեղի ունենում, ինչ վնաս կարող է աչքը կրել։ Երբ որ պացիենտը գալիս է, առաջի պայմանը կոնտակտային ոսպնյակ, թե օպտիկական ակնոց, թե երկուսը միասին, հենց պացիենտի այդ անձի հատկանիշներն են, կազմակերպված է անձը թե ոչ, պարտաճանաչ է թե ոչ, այդ ամենը շատ կարևոր է, որպեսզի խնամքը լինզայի կատարվի ճիշտ, չքնի պացիենտը կոնտակտային ոսպնյակներով, պարտադիր օրվա վերջում հանի և դնի համապատասխան լուծույթի մեջ, որտեղ լինզան կաղտահանվի, կմաքրվի և կվերականգնվի նրա ջրային բալանսը։ Այո, նայն է, բայց նշվում է կան լինզաներ, որոնցով կարելի է քնել, յոթը շարունակ չհանել, այ արդյոք իսկապես դրանք ապահովում են։ Այո, կան լինզաների տեսակներ, որոնք կարող են, բայց դա չի նշանակում, որ անընդմեջ կարելի է, որ կյանքի մի փուլում կարելի է 7 օր անընդմեջ մնալ այդ լինզայով, այո, որը որ հենց դրա համար նախատեսված է։ Ինչպես նաև ունենք հատուկ կոշտ գազ թափանցող կոնտակտային ոսմնյակներ, որոնք կրում են հենց գիշերային ժամերին, և նրանք ցուցված են կարճատեսությունը շտկելու և կարճատեսության պրոգրեսիան կանխելու համար, դա հիմնականում երեխաների համար է նախատեսված այդ կոնտակտային ոսմնյակները, օրտոգերատոլոգիական նշանակության, այո, աստիգմատիզմ, հեռատեսություն, կարճատեսություն, այո, այդ ամենը ցուցում են հենց կարճատեսության աճն են կանխում, իրենցից ինչ է ներկայացնում, կոշտ լինզաներ են, գազ թափանցող, որոնք դրվում են աչքի առաջային մակերեսի վրա և բալիկը քնում է, քնելուց 15 րոպե առաջ դրվում է, լինզան փոխում է եղջերաթաղանթի արտաքին էպիթելի ձևը, շտկելով կարճատեսությունը և դրանով նաև կանխելով կարճատեսության աճը, առավոտյան արդեն այդ լինզաները հանվում են։ Ահա, օպտիկական լինզաներից մի փոքր խոսենք, այդ դրանք այնքան հարմար են, որ ակնոցի նման չեն քրտնում, չեն թրջվում անձրևին, ձյանը և անհարմարության զգացողություններ, և հատկապես սպորտով զբաղվող, այո, անձանց համար է շատ հարմար, սակայն գիտեմ մարդկանց, ովքեր խուսափում են այն կրել, և պատճառը շատ տարածված է, որ դրանք ավելի են խորացնում աչքերի կամ կարճատեսությունը կամ որևէ խնդիր, որքանով է սա միֆ կամ իրական։ Ճիշտ ընտրված կոնտակտային ոսմիակը, ինչպես նաև ճիշտ ընտրված օպտիկական ակնոցը երբեք չի կարող խորացնել ոչ կարճատեսությունը, ոչ հեռատեսությունը, հակառակը, նրանք նրա համար են ստեղծված, որպեսզի կամ աճը կանխեն, կամ ապահովեն լավ տեսողություն։ Իսկ կոնտակտային ոսմիակները ի համեմատ ակնոցների բավական մեծ առավելություններ ունեն։ Դա մեծ տեսադաշտն է, որ ապահովում է կոնտակտային ոսմնյակը, դա պատկերի որակն է, ավելի լավ որակի պատկեր ենք ունենում, ձեր նշած սպորտով զբաղվելն է, որ նախ անհատը չի սահմանափակվում սպորտաձև ընտրելուց,
շարժումները սահմանափակված չեն, կարող է օգտագործել տվյալ սպորտի համար նախատեսված պաշտպանիչ ակնոցներ, լինի դա լող կամ չգիտեմ խաքեյ կլինի, որ պարտադիր պետք է կրվի, եւ տրավմաներն են շատ քիչ, քանի որ կոնտակտային ոսպնյակը ագնոցի նման չի կոտրվում, սակայն սա չի նշանակում, որ մենք պետք է ընտրենք կամ ոսպնյակ կամ ակնոց, սրանք իրար բացառող մեթոդներ չեն, այլ հակառակը միմյանց լրացնող մեթոդներ են, այսինքն կարելի է կիրառել եւ ակնոց, այո, ճիշտ է, որ պիսի կիրառվի եւ ակնոցը եւ կոնտակտային ոսպնյակը, քանի որ կոնտակտային ոսպնյակը ցանկալի չի 8 ժամից ավել կրել, իսկ մենք այնպես չէ որ 8 ժամ ենք ընդհանեն արդեն, այո, այն որ տարիքից սկսած եք ցուցում լինզա կրել եւ ոչ միայն որ տարիքային կարելի է կրել, ի վերջո պետք է վիրահատվի այդ խնդիրը, թե լինզա կրելը արդեն բավական է, այսպես է, չկա ոչ մի նվազագույն տարիք, որից որ կարելի է կրել, եւ չկա որևէ տարիքային սահմանափակում, ավելի կարևորը այստեղ հենց անձի այդ հատկանիշները, որոնց մասին խոսեցինք, պատրաստ է, պատրաստ չի, ծնողը պատրաստ է հետևողական լինել երեխայի լինզաները փոխելու, ախտահանելու, ճիշտ կրելու, թե պատրաստ չի, դրա համար դա որոշվում է հենց ակնաբուժի կաբինետում երեխայի պացիենտի ծնողի հետ միասին համատեղ է որոշում, իսկ որ տարիքից սկսած ունենք դեպքեր, երբ նորածինն է նույնիսկ կրում կոնտակտային ոսպնյակ, այո, օրինակ բնածին կատարակտային բալիկները, երբ հեռացվել է ոսպնյակը եւ պետք է օպտիկական մեծ դեֆեկտը շտկվել, որպես կանոն նշանակվում է հենց կոնտակտային ոսպնյակ, եւ որքան պետք է այդ երեխան կրի, մինչև որ կավարտվի իր աչքի ձևավորումը, այդ էմետրոպիզացիան կավարտվի, կհասկանանք թե ինչ օպտիկական համակարգ ստացանք երեխայի աճի ավարտին եւ կկարողանանք արդեն ներարկնային ոսպնյակ տեղադրել աչքի մեջ։ Խոսքը 18 եւ բարձր տարիքի մասին, այստեղ ավելի շուտ է լինում, ավելի շուտ, մինչև 12 տարեկան արդեն լիարժեք աչքը ձևավորվում է, օպտիկական համակարգը ձևավորվում է, դա էլի պարտադիր հսկողության տակ բժշկի, որպեսի հասկանանք երբ դիմենք։ Բարձ է։ Նարինե, եւ անդրադառնալով դեկորատիվ լինզաներին, հետաքրքիր է իմանալ, արդյոք դրանք անընդհատ կրելով, ենթադրենք պարբերաբար, թեպետ հետևելով այդ կանոններին հանելով, չենք վնասում աչքը։ Չենք վնասում, եթե կրում ենք որակյալ լինզաներ, եթե այդ նյութը, ինչից որ ոսնյակը պատրաստված է, գիտենք, որ որակյալ է, նորմալ արտադրողի է, չեն վնասում, ու բացի այդ դեկորատիվ էսթետիկ հատկությունից, նաև բժշկության մեջ է շատ կիրառում, երբ ունենում ենք աչքի զարգացման անոմալիաներ, օրինակ ծիածանաթաղանթի դեֆեկտ, երբ մի հատվածն է բացակայում կամ ամբողջությամբ անիրիդիա է կոչվում, ծիածանաթաղանթը բացակայում է, այստեղ պարտադիր նշանակում ենք այդ ոսպնյակները, որպիսի նախ լուսացրումը կչացնենք, պատկերացրեք ամբողջ աչքը մեծ բիբ է, ինչքան լույս կանցնի, չէ՞, այդ աչքը ինչ պատկեր կունենա այդ աչքը, դրա համար այդ լինզաները շատ մեծ կիրառություն նաև ունեն այդ շրջանակներում։ Շատ լավ, մեր հեռուստադիտողին ունեք որևէ հորդոր կամ խորհուրդ անկախ նրանից կրում եք ակնոց, կրում եք կոնտակտային ոսպնյակ, թե ոչինչ չեք կրում, հետևեք պարտադիր ձեր առողջությանը, այցելեք բժիշկներին ոչ միայն այն դեպքում, երբ խնդիր կա, այլ պրոֆիլակտիկ զնունների, որպեսզի կանխվի հիվանդությունը, մենք բոլորս գիտենք, որ կանխելը ավելի հեշտ է, քան բուժելը։ Շնորհակալ եմ Նարինե։ Ես եմ շնորհակալ Նարինեի համար։ Շնորհակալություն այ բոլոր մեր հեռուստադիտողներին, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի մանկական ակնաբույժ Նարինե Մակյանի հետ, իսկ ես իմ կողմից կավելացնեմ, հարգելի հեռուստադիտողներ, որ նույնիսկ դեկորատիվ կոնտակտային լինզաներ կրելիս պետք է խորհուրդակցել նեղ մասնագետի հետ եւ գնել այն մասնագիտացված սրահներից եւ ոչ թե պատահական որևէ խանութ սրահից, քանի որ իսկապես աչքի տեսողության հետ գործ ունենք եւ պետք չէ այն վնասել, այլ մասնագետի խորհուրդով կրել անվնաս եւ լինել գեղեցիկ։ Այսքան այսօրվա համար, մենք կհանդիպենք, առողջ եղեք։